Հանուն Հոր և Որդու և Ոգուի Սրբո, ամեն։ Համբարձեք իշխանքս դրունս ձերի վեր, համբարձին դրունք հավիտենից և մցե թագավոր փարած։ Բացեք ձեր դռները իշխաններ, բացեք ձեր դռները թող լցնի փառքի թագավորը։ Այս խոսքերը հրեշտակային երկխոսություն են։ Երբ որ մեր Տերը Հիսուս Քրիստոս երկինք էր համբարձվում, անցնում էր հրեշտակած դասերով և հարց ու պատասխան էր լինում հրեշտակների միջև։ Վերին դասի հրեշտակները ստորին դասի հրեշտակներին հարցնում էին, թե ով է այս փառքի թագավորը, և ստորին դասի հրեշտակներն ասում են, բացեք ձեր դռները, թող մտնի փառքի թագավորը, սա է փառած թագավորը։ Այսօր համբարձման տոնից 4-րդ օրն է։ Հինգշաբթի օրը մենք նշեցինք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի համբարձումը։ Իսկ այսօր տոնում ենք երկրորդ ծաղկազարդը։ Այս տոնը միայն հայերիս համար է տոն։ Ուրիշ որևէ ազգ երկրորդ ծաղկազարդ չի նշում։ Իսկ որտեղից է առաջացել այս տոնի ավանդությունը։ Մեր Սուրբ Հայրապետ Գրիգոր Լուսավորիչը և 13 տարի խորվիրապում ճգնում էր, աղոթքով անցկացնում էր մահապարտների գուբում, Տիրոջ հրեշտակը ամեն օր այցելում էր նրան։ Բայց մի պահ կար օրվա ընթացքում, երբ պետք է վերադառնար երկինք, Տիրոջ Աստծուն երկրպագել և գար նորից Սուրբ Հայրապետի պահպանությունը կատարելու, և այդպես էլ լինում է։ 4-րդ դասի հրեշտակը, որ Սուրբ Գրիգոր Լուսավորչին էր կցված, որպեսզի խոր վիրապում նրան պահի ու պաշտպանի, ամեն օր երեկոյան թերևս գնում էր երկինք, երկրպագում էր Աստծուն և վերադառնում էր Սուրբ Հայրապետի մոտ։ Եվ եկավ այս օրը, համբարձման 4-րդ օրը, 4-րդ դասի հրեշտակը, որ Լուսավորչին էր պահպանում, գնաց երկինք երեկոյան երկրպագելու և մի ամբողջ օր չվերադարձավ։ Հաջորդ երեկոյան երկրպագությունից հետո վերադարձավ և մեր Սուրբ Հայրապետը և հարցրեց, թե ինչն էր պատճառը, որ մի ամբողջ օր իրեն չայցելեց։ Բացատրեց հրեշտակը և ասաց. այսօր Տիրոջ համբարձման 4-րդ օրն է։ Ամեն տարի այս օրը, երբ Քրիստոսի համբարձումն է տոնվում, 4-րդ դասի հրեշտակները պետք է ներկա գտնվեն, բոլորը անխտիր, որպեսզի փառաբանեն Քրիստոսի համբարձումը, որպեսզի առաջնորդեն թափորը Քրիստոսի համբարձման դեպի երկինք, դեպի վերին դասերը։ Եվ ահա այս ավանդության համաձայն մենք իմացանք, որ ամեն տարի Քրիստոսի համբարձումից մինչև հոգեգալուստ 9 դասերի հրեշտակներով է անցնում մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Եվ 9-րդ օրը հասնելով երկինք, 10-րդ օրը ուղարկում է Սուրբ Հոգին։ Եվ այսօր 4-րդ օրն է Քրիստոսի համբարձման, երբ մեր Տերը Հիսուս Քրիստոս երկինք էր համբարձվում և 4-րդ դասի հրեշտակի միջով, ինչպես ասացինք, վերացավ գնաց երկինք։ Եվ 4-րդ դասի հրեշտակները, քանի որ պահեցին ու պահպանեցին մեր Սուրբ Հայրապետ Գրիգոր Լուսավորչին, համարվում են հայոց ազգի պահապաններ, որովհետև մեր Հայրապետին պահպանեցին։ Այդպես էլ այսօր այս տոնը մերն է, հայոց եկեղեցունը, և 4-րդ դասի հրեշտակները այսօր կարծես մի տեսակ պահպանություն լինի մեր ազգի, մեր ժողովրդի համար, և նաև տոնը կոչվում է երկրորդ ծաղկազարդ։ Ինչու է երկրորդ ծաղկազարդ կոչվում։ Առաջին ծաղկազարդի ժամանակ մեր Տերը Հիսուս Քրիստոս առաքյալների ժողովրդի բազմությամբ մտնում էր ներքին Երուսաղեմ։ Երուսաղեմ քաղաքն էր մտնում։ Էշի վրա բազմած ժողովրդի բազմությունը իր առջևից և ետևից են գնում և ասում են Օվսաննա, օրհնյալ լինի նա,
ով գալիս է Տիրոջ անունով։ Իսկ այսօր հրեշտակների բազմությամբ, որոնք առջևից և ետևից են գնում, մտնում է վերին Երուսաղեմ, երկնքի արքայությունն է առաջնորդվում, և եթե երկրի վրա մարդիկ ասում են, ով սան օրհնյալ լինի, որ նա գալուց է Տիրոջ անունով, այսօր հրեշտակներն ասում են, բացեք ձեր դռները, թող մտնի փառքի Թագավորը։ Ընդհանրապես բոլոր աստվածային շնորհներ և պարգևներ, ինչպես Հակոբոս առաքյալն է ասում, վերուստ երկնքից երկնավոր հորից են իջնում։ Անցնում են հրեշտակած դասերով, սկզբում աթոռներ, այնուհետև քերովբեներ, որ նշանակում է իմաստության զեղում, այնուհետև սերովբեներ, որ նշանակում է սիրո կիզում, այսինքն աստվածային սերն ու իմաստությունը Աստծուց անցնում է աթոռ, քերովբեկ, սերովբեկ, փոխանցում է տերություն, զորություն, իշխանություն, պետություն, հրեշտակապետ, հրեշտակ և հասնում է մարդկային ազգին։ Բոլոր շնորհները երկնքից Աստծուց հրեշտակների դասերով են իջնում և հասնում մեզ։ Եվ հակառակ հաջորդականությամբ մեր աղոթքները, մեր պաղատանքները, մեր ողորմությունները, մեր ապաշխարությունը, մեր բարի գործերը անցնում են հրեշտակած դասերով հակառակ հաջորդականությամբ և հասնում են դեպի երկինք։ Եվ տեսեք, որքան սուրբ պետք է լինեն մեր ամեն ինչը, մեր աղոթքը, մեր բարի գործը, մեր ողորմությունը, մեր ապաշխարությունը, որպեսզի անցնեն սուրբ հրեշտակների դասերով և հասնեն ամենասուրբ Աստծո գահին և ողորմություն իջեցնեն մեզ վրա։ Եվ Քրիստոս այս կարգը ինքը պահեց, անցավ հրեշտակների դասերով և բարձրանում է երկինք և 10-րդ օրը կիջեցնի Սուրբ Հոգին, բայց այսօր դեռևս 4-րդ օրն է։ Եվ մենք միաբանված տոնախմբում ենք Քրիստոսի երկրորդ ծաղկազարդը, հրաշափառ ընթացքը դեպի երկինք, 4-րդ դասերի պահպանությունն ենք խնդրում, նրանց աղոթքն ու բարեխոսությունն ենք խնդրում մեր ազգին, ինչպես այն ժամանակ Սուրբ Գրիգոր Լուսավորչին պահեցին ու պահպանեցին խոր վիրապում, այնպես էլ այսօր թող պահեն ու պահպանեն մեր ազգը ամեն տեսակի դժվարությունների, նեղությունների մեջ։ Ամեն։